Պապիկյան, դուք ձեր խոսքում անդրադարձաք նաև Սուրեն Պապիկյանին, նրա դատվածության հանգամանքին, ինչ նա ակնհայտորեն թաքցրել է, որքանով է այս ամենը ըստ ձեզ իրավաչափ։ Դուք այնպեսի հարց եք տալիս, այստեղ մի հատ իրավաչափ, մի ինչ որ կետ կա, մի դրույթ կա, որ ես էլ մի հատ իրավաչափ չի, հա՞։ Լսեք, ես կան նախարարը նշանակ էսա, ես խելոքը, ում կենսագրականն եք կարդացել, ոչ մեկի, ինչու չեք կարդացել, գիտեք, որտեղ կենսագրական չունեն, հել ես Պապիկյանը մեկին դանակով խփել է, մինչ էլ նստել է, Մարիամ, չէ, բա ոնց անենք, հիմա նրանք էլ չունեն, եթե ասենք թե դանակով չի խփել, ընդհանրապես ասելու բան չկա, հել սրան ասելու բան կա, սա էլ խրով կասմը պարզենքով ասել է իրանք, այն որ ինքը կեղծիկա գործել, կենսագրական չի գրել դատվածությունը, այդ ոչինչ, այդ ոչինչ, այդ նորմալ, ասենք թե մի հատ մուշտի է տվել, ինձ հա, բանի, ըստ Թումանյանի, չէ, մուշտին դրողման Եգորը Թումանյանն է, վայ չէ, Թումանյանը չէ, պարզում է, հիմա տենց է, դուք ինձ հարց տվեք, օրինականությունս հարց տաք Հայաստանում, քանի սա վարչապետ է, ամբողջը բռնության կոչեր է անում սա, մարդկանց հանիգավի մարդկանց վրա հարցակումներ է կազմակերպում փողոցում, այս սա, դուք ինձ հարց եք տալի, Պապիկյանը գրել է, ջանդը գրացել դիչելի դանակարել է, իսկ անդրադարձակ նաև հանրակրվեին, որ օրենքի սահմանում եւս չի կարող լինել, այսինքն ինչ անօրինականություններ, ինչ ընտրակեղծարություններ ես ձեզ կդիմեն կամ կդիմեն թե ոչ։ Նախ եւ առաջ այդ հանրակրվեին առանց սահմանական դատարանի չէր կարող լինել։ Արդեն իսկ սկզբան է սա կազմակերպված, այս մարդու մտքով ինչ անցնում է, դրա համար եմ ասում, այդ տղա, երբ որ մտքով մի բան անցնում, մեր կողքով հարցը, հարցը պատասխանեն, բան անեն, ասեն, շեֆ, հլը մի քիչ ամպերի, խելքի մոտիկ բան չի, ուսախ, լցվել են գործի, մի հատ տենց է խրող կանգնած են, իդեմ, ներողություն, իդեմ, բոլորն էլ լավ չաղացած, բեմի վրա նայում են, այն չոլի արվեստները չկան, արդեն շեր է հետևելի ձերևում է, արդեն չաղացել են, լծվել են, երում է այդ 50 միլիոնը շատ լավը վրաները ազդում, այդ պարգևատրումները, են առաջ եթե Սերժեմնակ ասում են սա գողա, սա գողա, նա գողա, սա հարը մեկին չի ապացել գողա, իսկ իրան բոլորը ուղակի գանձագողեր չեն Հրան Բագրատյանի ասացով էլի, գանձաառնետները, ասենք մի հատ գանձը անելի առնետի պես մտնել լապ է, ընդհանրապես մեծ կրատրած պաշկա դրոց գանձը, խնդրեմ, պետք է ասենք, օրինակ են տղեն են բանը լուրջ հիվանդության բանակից ազատված արդարության նախարարը, շատ լուրջ վատ տեսքով, մինչև այսօր դեղնած է, օրինակ դա ասենք թե 6 ամսում լուրջ գումարներ է երկրից տարել, օրինական, ասում են ոնց ասում պարգևատրություն, պարգևատրվել են, հիմա ասենց պարգևատրումներով գեղեցիկ լափում են այդ ամեն ինչը, որ իրանց կարծիքով սա օրենքի սահմաններում է, իսկ այն որ ասում է նրա կերակրած տաշտը, այդ տղա կերակրած տաշտի մասին, ես ասել եմ, հիմա էլ եմ ասում, այն ժամանակ, իսկ դու դառնում ես պատգամավոր, Նիկոլ։